Van Arthur-ni bari galust mek vies mek ծրագիրը շնորհակալ ենք որ ընդունեք մեր հրավերը ո՞նց եք վերաբերվում այս ֆորմատին դե ինձ համար այսինքն առավել ընդունելի ֆորմատն է այսինքն ինքը ոչ թե ֆորմատ է այլ ստեղծագործական կյանքի բեմական կյանքի բնական ռեժիմ այնպես որ այսինքն շատ ողջունելի է որ առաջացավ նման տարբերակ եւ բոլոր երաժիշտները հնարավորություն ունեն ներկայանալու հենց այս տեսքով, այսինքն երբ որ որևէ օգնող կամ խանգարող հանգամանք չկա, այսինքն դու ես քո նվագարանը եւ քո լսարանը։ Իսկ դուք ընտրել եք գիտարը որպես երաժշտական գործիք եւ դա պատահել է տարիներ առաջ։ Կարծում եմ գիտարն է ինձ ընտրել։ Արդեն հիմա կարող եմ հետ նայելով, այսինքն դա փաստ է։ Դե շատ վաղուց էր իհարկե 12-14 տարեկան հասակից սկսեցի այսինքն շատ հետաքրվել գիտարով եւ այն ժամանակ սովետական շրջանում պատկերացրեք ակուստիկ գիտար գտնելը կամ հայթայթելը բավական մեծ խնդիր էր այսինքն սեփական սովետական արտադրություն չկար բերում էին Չեխիայից ահագին ծանոթ խառնելով ահագին սենց այստեղ ընտեղ խնդրելով եւ այլն Վերջապես ես ձեռք բերեցի իմ առաջին գրեմոնան, որը իդեպ միջև հիմա տանն է։ Խոսքեր ծնվող թաղչող մտքից Մի նոր պատրակ չերքած երգից գրված մի տող պոկված մի լար հին պսկտում գրքեր դատար ես ինչ տանք ես մսր սիրուց բացի ինձ չմնաց ոչինչ Ես ինչ տամ քեզ իմ սեր, սիրուց բացի Քամուն տրված իմ հույսերից Կարոտներից, իզուր կորցրած տարիներից Հյուսված շղթան կապում է հին Դարձյալ ճակատագրիսյունից Բայց ինչ տանք ես իմ սեր Սիրուց բացի ինձ չմնաց ոչինչ Բայց ինչ տանք ես իմ սեր Սիրուց բացի Այս դողացող գծին կանգնած Որը որ սա ձեր աշխարհի մաստներից Որին կոչվեմ, որից փախչեմ Սրտիս խորանն ասե, ես ում բացեմ Եվ Սիրուց բացի ինձ չմնաց ոչինչ Եվ ինչ տամ քեզ իմ սեր Սիրուց բացի Thank you.
այս աշխարհի անցուդարձի մի կողմ քաշված կյանքի հոսքից զուսպ միայն ակտակուն մի սիրտ այրվում է ու մաշվում ցավից ես ինչ տամ քեզ իմ սեր սիրուց բացի ինձ չմնաց ոչինչ Ես ինչ տամ քեզ իմ սեր սիրուց բացի Խոսքեր ծնվող փախչող մտքից Մի նոր պատրակ չերքած երկից Գրված մի տող պոկված մի լավ Հի պատմություն գրքեր դատարկ Ինչ էին լսում ձեր տանը, ինչ երաժշտություն էր հնչում։ Դե պետք է հասկանալ, որ սովետի ժամանակ լսում էին այն, ինչ որ հեռարձակում էին ռադիոյով եւ երկու հեռուստատեսային ալիք կար։ Ուրիշ որևէ աղբյուր ինֆորմացիայի եւ երաժշտական եւ ընդհանրապես ինֆորմացիայի չկար։ Բայց կային, այսպես ասած, թշնամական ալիքներ, ռադիո ալիքներ, այսինքն Ամերիկայի ձայնը, Ազատություն ռադիոկայանը, որոնք որ ունեին երաժշտական ծրագրեր։ Եվ այդ երաժշտական ծրագրերով ներկայացվում էր ամենավերջին եւ հիմա ես հասկանում եմ, որ լավագույն երաժշտությունը։ Այսինքն մենք այդ ալիքներով լսում ենք Beatles, մենք այդ ալիքներով լսում ենք Jazz, այդ ալիքներով լսում ենք Led Zeppelin եւ Pink Floyd։ Իմ պատմությունը ոչ մի բանով չի տարբերվում մնացած բոլոր իմ գործընկերների, որոնք որ մինչեւ հիմա երաժշտության մեջ են, այսինքն մեր դպրոցը հիմնականում Beatles-ներ իհարկե։ Ես ունեի մի առավելություն, մայրս քան որ դասավանդում էր անգլերեն համալսարանում, այն ժամանակ կար Moscow News, տենց ուրեմն շաբաթաթերթ, որը Ռուսաստանում էին տպում, հաստ անգլերեն ուրեմն շաբաթաթերթ էր, որը որ նա ստանում էր որպես մասնագետ, այսինքն եւ կար մի առավելություն այդտեղ, երկու շաբաթը մեկ տպում էին վերջին էջում Beatles-ից որևէ մի երգ։ Եվ նոտաներով, եւ տեքստով, եւ տաբուլատորաներով գիտարի։ Եվ ես, ինչպես նաև իմ շատ մոտիկ ընկերների ում հետ դպրոցական խումբ ունենք, մենք ուրեմն կտրում ենք, այդ միջև հիմա կա այդ տետրակը, որտեղ որ սենց սոսնձված, այդ թերթերից կտրած, արդեն լրիվ դեղնած, ուրեմն այդ պատառիկներն են, որոնք որ իրականում մեր դպրոցն էին, այսինքն մենք սովորում ենք գիտար նվագել, մենք սովորում ենք, այսինքն երգել այդ երգերը, մենք մտնում ենք այդ մշակութային դաշտը։ Պիտի այսպես նստեմ տխուր ինչ գրած երկերի դեմ Պիտի այսպես նստեմ տխուր ինչ բռնած ձերքերի դեմ Պիտի նրած Ոգու համար վարեմ մոմեր ոսկե դեղին պիտի թափեմ ձախ կաթերթեր նրանց անուշում դաք հողին նրանց համար Պիտի անձայն մաքուր մաքուր երկինք բանամ այնքան պիտի հիշեմ նրանց
որ հուշնապրի ես մահանա։ Այդ անցն է ամթի որը հիշեր այս հուշ արարողի հետո թավիշ ծաղկա թերթեր թապենանուշու տակ հողիս նրանց համար պիտի անցայր մաքուր, մաքուր, երկինք բանամ, այնքան պիտի հիշեմ նրանց, որ հուշն ապրի ես մանա։ Պիտի այսպես նստեմ տխուր, ինչ է գրած երկերի դեմ, պիտի այսպես նստեմ տխուր, ինչ է բռնած ձեռքերի դեմ։ Խոսելով Կոմիտասի մասին, դուք շատ մեծ մշակութային ներդրում ունեք ձեր Կոմիտասի մշակումները այսօր տեղ է գտել դպրոցներում, Հայոց դպրոցներում, ինչ եք զգում? Հպարտություն, նախ պիտի ասեմ, որ դա սրանք մշակումներ չեն, այսինքն Կոմիտասի բանաստեղծությունն է, իմ գրած երաժշտությունն է, այսինքն ես համարում եմ, որ սա բարձրագույն գնահատականն է, որը կարող է լինել։ Ես 7-րդ դասարանի երաժշտության դասագիրք ունեմ և մեծ հպարտությամբ եմ ցույց տալիս ընկերներիս, որովհետև սկզբից գալիս է ազգային օրներքը մեր երկրի, հետո իմ Անուշ Գարունը և իմ Անուշ Գարունից հետո գալիս է տերունական աղոթքը Կոմիտասի, այնպես որ սա համարում եմ բարձրագույն գնահատական, շատ շնորհակալ եմ և երախտապարտ եմ այն մարդկանց, որոնք որ այսպես առանց աղմուկ հանելու, առանց ոչ իմ բանի, պարզապես արժևորեցին և նշանկություն տվեցին իմ աշխատանքին։ Ձայնի ունի հայու մայու սարդիտ բունը կայու մայու օհովի իմ թերի դուրի իմ հերի թրչեր տան այս շարքից Աշուն գիշեր։
Ձյունիկ լուսին, ծառի լուսին, դեղին կապի շալ է, ալիք ալիք խալ է. Ծովի ծոցին ալը ժապահավ է, դղել բոհոցի, ծարել մովեր, ամել գովեր, թրչում դարել, երկելով, հելու, հելու, հերկելով. Երան, երան, թրչել, հայերին շատ ազգեր գիտեմ որպես շատ պոետ ունեցող ազգ։ Ինչպես եղավ հենց ընտրեցիք Ռազմիկ Դավոյանին, որովհետև շատ ձեր մեծ մաս երկերը հեղինակային հենց հիմված են իր գրած բառերի վրա։ Իմ առաջին հպումը Ռազմիկ Դավոյանի բանասերության հետ եղավ, երբ որ այն ժամանակ 10-րդ դասարանում էի եւ Ձերժինսկու անվան 20-րդ դպրոցի դպրոցում էի սովորում։ Մենք իջնում ենք եւ պետք է անցնենք բանասիրական ֆակուլտետի մոտով, որ տեսանք հավաքված է մի խումբ, ասենց ուսանողների, ասենց գախտնի, ասենց հայացքներով։ Մենք միանգամից հասկացանք ընկերոջս հետ, Գուրգեն Երմելիքյան, որ ինչ որ բան այն չի։ Մոտեցանք, հարցրեցինք, «Էս ինչ է հավաքվել»։ «Էս ինչ հաշիվա»։ Ծանոթ ուսանողներ կային, ասացին, «Եկեք շուտ մտեք»։ Պարզվում է ինչ, բանասիրական ֆակուլտետում 10 տարի համար լրության այդ ժամանակահատվածից հետո Արթուր Մեսյանը տալիս է համերգ։ Եվ առաջին իմ հպումը Ռազմիկ Դավոյանի պոեզիայի հետ եղավ իշնորիվ Արթուր Մեսյանի, որովհետև այդ համերգի ընթացքում նա երգեց իր երգերից մեկը, որը գրված էր Ռազմիկ Դավոյանի բանասերությունների հիման, բանաստեղծության հիման վրա, «Այսօր ուրախ, վաղը տխուր, ալիքի պես ծափում, գալիս այսօր դեպի հավերժություն, վաղը դեպի ափեմ գալիս»։ Եվ հաջորդ օրը ես միանգամից գնացի գրախանութ, որպեսզի ունենամ այդ գիրքը, հարցրեցի, ունեք Ռազմիկ Դավոյան։ Ասացի, «Այո»։ Ասացի, «Կարող եմ գնել»։ Ասացի, «Այո»։ «Այն հերթը տեսնում ես»։ «Գնա, այն հերթը կանգնի»։ Ես այդ հերթում 2 օր կանգնեցի։ Ասում 2 օր ազնիվ կանգնեցի այդ հերթում, մինչև որ ձեռք բերեցի Ռազմիկ Դավոյանի «Պղանձե վարդը»։ Ծիծաղել է բայց հաստե իրավ, աշխարի բախտը քեզնից էր կախված, իմ կրծքի ներսում մի աշխարհ մեռավ, թողնելով միայն հում շնաղավաղված, քեզ համար երկար ես տարապեցի և անցկացրի գիշերներ անկում, մի վարկյանի մեջ մի դար ապրեցի,
Առաջանքներս խեղդելով թաքում Նետվեն կյանքից, դարից ու տարուց, և եթե հոգնեմ աշխարից իսպա, չեմ հոգնի բնա, Ծաղրի է բայց պաստը իրան, աշխարի բարդը մեզնից չեր կախված։ Իսկ կա որև է երաժիշտ թեկուզ համաշխարային, որևէ ոլորտից, որ դուք աշխատում եք այդ ոլորտներում, progressive, classical, կամերային, որ ցանկանայիք համագործակցել։ Ես առիթներ ունեցել եմ շատ լավ երաժիշտների հետ առնչվել, որպես երաժիշտ բեմի վրա, բայց կան երաժիշտներ, իհարկե, որոնք առավել հետաքրքիր են ինձ, այսինքն որոնց աշխատանքը շատ հոգեհարազատ է և գեղագիտությունն է շատ հոգեհարազատ։ Այդ առումով մի անուն պետք է մեջ բերեմ, Սթիվեն Վիլսոն, որի մոտեցումները պրոգրեսիվ երաժշտության մեջ, ջազի մեջ, ընդհանրապես ֆյուժն երաժշտության մեջ շատ ինձ հոգեհարազատ են և շատ հոգեհարազատ է այն ազատությունը, որ ունի այդ երաժշտը։ Շատ տարբեր պրոյեկտներ, ինքը մոտ 5 պրոյեկտների մեջ կա և յուրաքանչյուր պրոյեկտի մեջ դու հստակ լսում և հասկանում ես, որ այս մարդու մատը խառն է։ Դուք նաև համագործակցում եք մի կենդանի լեգենդի հետ, որին բոլորս գիտենք, Արթուր Մեսջյանի հետ, ո՞նց է սկսել այդ համագործակցությունը։ Արթուրի մոտ ուսանում էր իմ ընկերս Գուրգեն Մելիքյան, գիտար էր պարապում, և Գուրգենը օրերից մի օր ասեց, արի գնանք, արդեն ունեի երգեր գրված և Կոմիտասի բառերով և Ռազմիկ Դավայանի, գնանք ցույց տանք Արթուրին։ Արթուրը լսեց, ասեց, իսկ դու լսել ես իմ երգերը։ Ասեցի, հա, իհարկե լսել եմ, ծանոթ եմ, բայց բացառապես ուրեմն այլ կատարողի կատարմամբ։ Ծիծաղեց իհարկե, ասեց, դե, ասեց, եթե լսել ես եւ ծանոթ ես, ես համերգում եմ ճարտարապետների միությունում և դու և Գուրգենը, եթե միանաք ինձ, կարծում եմ վատ չի լինի։ Եվ այդ տարիներից ես և իմ ընկերը Գուրգենը մասնակից ենք եղել բոլոր այն համերգներին, որոնք որ Արթուրը տվեց Հայաստանում մինչ մեկնելը։ Կան նաև երգեր, որոնց տեքստային հիմքը բալաստեղծական է, բայց ես իմ հեղինակային միջամտությունն եմ ունեցել այդտեղ, այս գուցեև երգը այդ երգերից է։ Բանաստեղծությունը Ռազմիկ Դավայանինն է, գուցեևը իմը, գուցեև նաև ձերը։ Քո կարոտը ինձ համար է հորինվել, ինձ համար է ծնվել թախիցը սիրո, տառապանքի հենքն ինձ համար է հինվել, որ գորգ դառնա գունատելի հույսերով, գուցե
Միտեղ լույսը, միտեղ խավարը հիմա, միտեղ տանջանք, մի ուրիշ տխրդություն։ Սիրտ կավաղ, որ անապատ է ամար, մի ուրիշ տեղ սիրո արուշ խենթություն։ Ոչ մեղավոր կաշխարում և ոչ էլ վկա, ինքն իր համար կյանքը ոսում է գնում։ Սիրտ կա որտեղ հույսինը շույն լիսկ չկա, հույս կա որտեղ անհուսություն է քնում։ Ոչ մի պատճար չունեմ բնավ ես լալու, և ոչ պանչ հորինողից մեր եղցված։ Գետ մեկ անգամ հանդիպեինք իրարու, որ նա տեսներ տախից նիր ստեղծած։ Տեսներ գուցե հասնվան արվերստի, և բացաներ դարմանատուն ամոքիչ, և մեզ տալիք առարճականը պաստի, սիրո բաժին ավելացներ գեմի քիչ։ Գուցե Վան, ինչով ուզեիք հիշվել։ Հսկայական քանակի նախաձեռնություններ ունեմ և իղձեր ունեմ պահած ստեղծագործական, դեռևս չեմ կարողանա այդ հարցին պատասխանել։ Այսինքն ժամանակ չունեմ հետնայելու և ինչ-որ բաներ հատուկ մատնանշելու։ Գուցե մի 20-30 տարուց կհրավիրեք ինձ ձեր հաղորդաշարին հյուր։ Հուսով եմ հաղորդաշար, այդքան երկար կյանք ունենա մեր հաղորդաշար։ Ես ամոզված եմ կունենա և կխոսենք այդ թեմայից։ Ինչ ենք սպասում 2015 թվին։ Դե 15 թիվը շատ խորհրդանշական է, այսինքն Եղեռնի 100-ամյակը և բնականը երկիրը, և այսինքն մենք բոլորս ապրելու ենք, այսինքն այդ գիտակցության ներքո։ Երկու համերգային ծրագիր եմ նախապատրաստել, կամերային ժանրի մեջ լուծված, և մեծ մի ծրագիր, սիմֆո-ռոկային ծրագիր, որի մեջ իր մասնակցությունը պետք է բերի և ռոք խումբը, և սիմֆոնիկ նվագախումբը, և մեծ երգչախումբ։ Նյութը կուտակվել է երկար տարիների ընթացքում, և կարծում եմ, որ առաջաստված 2015 թվականին այդ երկու ծրագրերն են ես կարողանամ ներկայացնել հանդիսատեսի դատին։ Կան երգեր, որոնց հիմքում ամբողջական բանաստեղություններ են, բայց նաև կան երգեր, օրինակ այս երգը, որքան էլ դառը երգը, մեծ պոեմից է մի հատված, որ երաժշտության շնորհիվ դասավ երգ։ Խաչերի ջարդը պոեմից է Ռազմիկ Դավայանի։
Որքան էլ դարը հուշերն անցյալի ցոլում են որպես մաքուր արծաթներ նրանք անցյալի դխրության վրա ծրված են որպես լույսի բացատներ կմեծանա որդերը մի օր եւ չեն հավատա իրենց տեսածին եւ չեն իմանա թե ինչ պատճառով վախ է խառնված իրենց սուրբացին Գիտունները կխոսեն երկար Եվ կամ բաստանեն աստծուն ռազմի Եվ պատերազմի դե բարբարելով Կմղեն մարդկանց նույն պատերազմի Բայց կմեծանա որդերը մի օր Եվ չեն հավատա իրենց տեսածին Եվ չեն իմանա թե ինչ պատճառով վախ էր խառնված Ձեր կարծիքով դուք շատ եք առանձնացել ձեր բժշկական ոլորտից, թե երաժշտությունն էլ ունի իր մեջ այդ թերապևտիկ էլեմենտը։ Այսպեսի ասացված կա, որ բժշկությունը մարմինն է բուժում, արվեստն ու երաժշտությունը հոգին։ Այս առումով գուցե եւ փոխաբերական իմաստով, գուցե եւ իմ պարագայում սա իրարից հեռու չէ։ Եվ այդ առումով ես իմ ընտրությունը վաղուց եմ կատարել եւ շնորհակալ եմ Աստծուց, որ հենց այդ ճանապարհներով տարավ։ Այս երգը, որը գրված է դարձյալ Ռազմիկ Դավանյանի բանաստեղծության հիման վրա, ես սովորաբար ավարտում եմ բոլոր համերգները եւ կարծում եմ այդ ավանդությունը չպետք է խախտեմ նաեւ հիմա։ Որ մի տվեք։ Որ մի տվեք։ Ձեր անցյալների ինձնից ես խրատ Ողոր մի տվեք Եվ ականջ կախեք Նրանց ձայների Ու նրանց բարի գործերը Թվեք Գիշերվա հանուն Սողն է որ մի Ձեր սրտի քարը կրկի Կծաղկի Եվ ձեր աչքերում Նորից մարդացման Սողով պարուված Արև կծաղկի Նրանք ձեզանի Ոչինչ չեն ուզում Ողոր մի տվեք Անցավորներին Անթիվ են նրան Ես ինչպես տվեք Նրան սուրբ հուշի Անցավորներին Գիշերվա
Անուշ, ցողն է որմի, ձեր սրտի քարը կրկի, կծաղկի, և ձեր աչքերով նորից մարդացման ցողով պարուրված ապրել կծաղկի։ Ինչ գրած երկերի դեմ, պիտի այսպես նստեք տխուր, ձեր չբռնած ձեռքերի դեմ։ Շնորհակալություն այս հաղորդաշարի հեղինակներին և հիմնադիրներին, որովհետև այս գաղափարը շատ ազնիվ է, շատ անհրաժեշտ է մեր երաժշտական իրականության մեջ, և ես մեծ սիրով իմ մասնակցությունը բերեցի, և կարծում եմ շատ և շատ արվեստագետներ, երաժիշտներ սիրով պետք է աջակցեն և իրենց մասնակցություն բերեն նման պրոյեկտների մեջ։ Շնորհակալություն, որ եղաք այստեղ, և մինչ նոր հանդիպում։ Ինչ կուզեք մաղթել աշխարհի հայերին, քանի որ այս ծրագիրը տեսնում են աշխարհի բոլոր հայերը, կարելի ասել։ Մենք հայերս որակ ճանաչելու բնազդ ունենք։ Մեր մեջ այդ ձգտումը, չգիտես ինչի, քնել է, թե ինչ է եղել։ Ես կմաղթեմ մեզ բոլորիս արթնացնել այդ տենդը, լավ իմաստով տենդը, արթնացնել այդ ձգտումը, այդ բնազդը, և ամեն ինչ տեղ է կգա, և կենցաղում, և միջմարդկային հարաբերությունների մեջ, և միջպետական հարաբերությունների մեջ, և ներսի մշակույթում, և առհասարակ։ Ուզում եմ, որ ամանորը և Սուրբ Ծնունդը այդ լույսը, որ այս երկու տոնը իրենց մեջ պարունակում են, այդ լույսը, այդ ջերմությունը միշտ անբաժան լինի մեր ազգից։ Ուլիխանյան ակումբը սիրով հրավիրում է ամանորյա գիշերն անցկացնել իր հետ։ Ողջ երեկոյի ընթացքում ձեզ հետ կլինեն Aera Family-ի պրոֆեսիոնալ պարողները կենդանի երաժշտության ուղեկցությամբ։ Ձեզ սպասվում են նաև հումորային անակնկալներով լի շոու ծրագիր և ամանորյա նվերներ։ Շտապեք ամրագրել տոմսերը, տեղերը սահմանափակ են։ Զանգահարեք 58 65 73 հեռախոսահամարով։